Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք մեր հերթական օգոստոսի 28-ի գործակարգավարական խորհրդակցությունը, սկսում ենք Վեոլա ջրից, խնդրեմ։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոսահամարին գրանցված ջրագծի վթարների քանակը 163, վերացված վթարների քանակը 219, կատարողական 134%, գրանցված կողողագծի վթարների քանակը 432, վերացվածներինը 428, կատարողական 99%, վթարավերական նողական աշխատանքների ընթացքում քանդված ասֆալտ-բետոնյա ծածկույթի մակերեսը 192 մետր քառակուսի, վերականգնվածը 147, կատարողական 77%, իրականացված պլանային ջրանջատումների քանակը 0, վթարային ջրանջատումների քանակը 26, հիմնանորոգված դիտավորների քանակը թվով 8։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գալստյան, պարոն Արեան, ի շարունակություն մեր քննարկումների գոյողագծերի վերաբերյալ, մենք նաև Վեոլա ջրի հետ պետք է քննարկենք ջրագծերի ենթակառուցվածքային խնդիրները, որովհետև բավականին մեծ քանակի բողոքներ ենք ստացել Էրեբունի վարչական շրջանից հիմնականում, և պետքա կրկին հասկանանք այդ հարցերը, ում պատասխանատվության ներքո են, և լուծելով դրանք գնանք։ Ուրախանքը կպատրաստեմ ձեզ ներկայացնել։ Երևան գազ։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում ԳԳՄ-ի սպասարկման տարածքում տեղի ունեցել 7 գազանջատումներ, 1-ը պլանային, 6-ը վթարային, բոլոր հարցերում վթարավերական ուղղական աշխատանքներ ավարտված են, գազասպառողների գազամատակարումը վերականգնված է։ Ինչպես նաև տեղեկացնում ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքում ասֆալտ-բետոնի ծածկույթի քանդման աշխատանքներ չեն իրականացվել, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, էլեկտրական ցանցեր։ Պարոն Ավինյան, անցաչափատվա ընթացքում ունեցել է 52 վթարային անջատում, 39 պլանային, ներողություն, 39 պլանային, վթարային, պլանային 52 պլանային, 39 վթարային։ Պլանային անջատումների ժամանակ ժամկետի խախտում չենք ունեցել, տատանումներ չենք ունեցել, հոսանքի քանդվել է 158 քառակուսի մետր ասֆալտ, վերականգնվել է 129։ Շնորհակալ եմ, ջրօգտագործողներ։ Պարոն Ավինյան, անցաչափատման ընթացքում մատակարարվել է բավարար ջրամատակարարում, այլ խոչընդոտներ չեն եղել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Երկաղլույս։ Պարոն Ավինյան, նախորդ չափատ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 225 գազանք, վերականգնվել է 201 վթար, չվերականգնված վթարների քանակը 24-ն է, որը կազմում է 17%։ Աշխատանքները շարունակվում են, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, աղբահանություն։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթվա համեմատ, այս շաբաթ հավաքարների թիվը նվազել է 2-ով, 489-ի փոխարեն, շաբաթական 6-օրյա ժամանակացույցով, մայրաքաղաքների, փողոցների և բակերի մաքրությունն ապահովել են 487 ցանմաքրման աշխատակիցներ։ Նախորդ շաբաթվա 73 աղբատար մեքենաներին այս շաբաթ ավելացել է 1-ը ցերեկային և գիշերային ռեժիմով, մայրաքաղաքում աղբանություն իրականացվել է 37-ական տեխնիկայով, փողոցների մաքրությունը 7-օրյա գրաֆիկով իրականացրել են 3 փոշու մեքենաներ, փողոցները լվացվել են 11 ջրցան մեքենաներով։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Աղաջանյան, այս թվերից ակնհայտ է, որ մենք հավելյալ ջրցան մեքենաների և փոշեկուլ մեքենաների կարիք ունենք, հետևապես առաջարկում եմ քննարկեք արդեն գնումների վարչության հետ նոր գնումները։ Շնորհակալ եմ, Երևանի ավտոբուս։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս փակ բաժնի տիրական ընկերության կողմից սպասարկվող 65 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 3640 շարժակազմ, որից 740-ը հայգեր մակնիշի, 1988 ջոնգթոնգ մակնիշի, 464 ման մակնիշի և 448 փոքր դասի միկրոավտոբուսներ։ Հավելեմ նաև, որ ըստ տոկոսային հարաբերակցությամբ թիվը կազմում է 49% պակաս։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 37 պատահար առանց լուրջ հետևանքների, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, 48 համարի հետ կապված որոշակի խնդրանք և պահանջ ունենք քաղաքացիներից մի փոքր ուղեգիծը երկարացնել, խնդրում եմ դիտարկեք պարոն Մանուկյանի հետ, ենթադրում եմ տեղյակապարը։ Տեղյակ եմ, այսօր կնայենք ասենք։ Շատ լավ, էլեկտրատրանսպորտ։
Պարոն Ավինյան, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 287 շարժակազմ, տեղի ունեցել թվով 3 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Ավելացնեմ նաև, որ երթուղիներում շահագործող շարժակազմի պլանային քանակը թերակատարվել է 3.7%-ով։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն Երևան Տրանս։ Պարոն Ավինյան, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող մեքենաների միջին քանակը ավտոբուսներ, պլանային նախատեսված է 141 մեքենա, փաստացի սպասարկումը իրականացվել 129 մեքենայով, կատարողականը կազմել է 91.49%, տոկոսային հարաբերակությամբ 8.51%-ով պակաս։ Զեկուցում եմ նաև, որ օգոստոսի 18-ից 24-ը ընկած ժամանակահատվածում ընկերության թերկից հեռախոս համարով ստացվել է թվով 26, քաղաքապետարանի թերկից հեռախոս համարով 24 ահազանգ, կատարվել են համապատասխան ուսումնասիրություններ, ահազանգերից 24-ին տրվել է լուծում, իսկ 2-ը քննարկման փուլում է։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս 141 ավտոբուս, միկրոավտոբուսները քանի գիծ են սպասարկում։ 12։ Շնորհակալ եմ։ Մետրոպոլիտեն։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 430,949 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2786 գնացք, փոխանվել է 34 հատ փայտակոչ, ծրագրավորված ուղևորափոխադրումը եղել է 384,323 ուղևոր, փաստացի կատարվել է 430,949 ուղևոր, կատարողականը 112.1%։ Պարոն Ավինյան, նաև ուզում է ավելացնել, որ միասնական ներդրող միասնական տոմսային համակարգը ներառվում է նաև մետրոպոլիտեն առաջիկայում մեզ մոտ ևս կներդրվեն անհրաժեշտ ծրագրատեխնիկական միջոցներ և մեր տոմսային հասույթի հավաքագրումը կիրականացվի ժամանակակից միջոցներով, ուղևորներին տրամադրելով բարձր որակի ծառայություն։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Սեթրակյան, ամենակարևոր ռեֆորմներից մեկը միասնական տրանսպորտային համակարգի ներդրումն է Երևան քաղաքում, որը որ միավորելու է ամբողջ հանրային տրանսպորտի տոմսային համակարգը, և այդ ամբողջ համակարգը աշխատելու է և առցանց, և վճարումները նույնպես հնարավոր է լինելու անել առցանց։ ՀՎԿ-ակ։ Պարոն Ավինյան, շաբաթվա ընթացքում իրականացված խմելու ջրի 21 լաբորատոր հետազոտությունների արդյունքում շեղումներ չեն արձանագրվել, նույն ժամանակահատվածում մայրաքաղաքի բնակիչների շրջանում արձանագրվել են հետևյալ վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունները. աղիքային վարակ 146 դեպք, օդակաթիլային վարակ 55, մանկական վնասվածքի 20, մակաբուծային հիվանդությունների 13 դեպք և քիմիական թունավորումների 16 դեպք։ Սննդային թունավորումների դեպքեր չեն արձանագրվել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմին։ Պարոն Ավինյան, բնապահպանության և ընդերքի տեսչական մարմին Երևանի տարածքային բաժնի կողմից նախորդ շաբաթվա ընթացքում մթնորդային օդի պահպանության մասին օրենքի 11 հոդվածի պահանջների խախտումների վերաբերյալ թեժ գծով ստացված ահազանգերով և քաղաքացիներից ու կազմակերպությունների ստացված ահազանգերով գրանցվել է 7 դեպք, որից 2-ը Երևանի քաղաքապետարանից։ Հարուցված վարչական վարույթների արդյունքում 4 տնտես վարոների նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման արձանագրություններ, որից մեկը Ուլնեցի և Դավիտանա փողոցների խաչմերուկում իրականացվող շինարարությունն է, և ևս 3 վարույթներ ընթացքի մեջ են։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Անցնենք հանձնարարականներին։ Շինարարության բարեկարգման, մշակույթի և տուրիզմի վարչություններին հսկողական 47, Սեգուցել Աբովյան Բուրակի բարեկարգման և Կժով Աղջիկը քանդակի վերականգնման աշխատանքների ավարտի մասին։ Պարոն Ավինյան, Աբովյան Բուրակի բարեկարգման աշխատանքները ավարտված են։ Պարոն Ավինյան, եթե թույլ կտաք, Կժով Աղջիկը հուշարձանի հետ կապված, ուրեմն քանդակի վերականգնման նախաձեռնության հեղինակները դիմել են քանդակի ավազանը և քանդակի այլ հատվածները ևս վերականգնելու առաջարկությամբ, որի համար անհրաժեշտություն է առաջացել հատկացնել համապատասխան միջոցներ, ինչը արդեն իսկ մեր կողմից արված է։ Ներկայում գործընթացն իրականացման փուլում է, ըստ այդմ խնդրում եմ հանձնարարականի կատարման ժամկետը երկարացնել ևս 2 շաբաթով, նախատեսվում է, որ աշխատանքներն ավարտին կհասցվեն մինչև սեպտեմբերի 10-ը։ Շնորհակալություն, երկարացնենք 2 շաբաթով, հաջորդը։ Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 155, զեկուցել 2022 թվականի վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզների շինարարական աշխատանքների մասին։
Պարոն Ավինյան, թվով 7 մակապարտեզների շենքերը արդեն հանձնվել են շահագործման, դրանք են թիվ 71, թիվ 63, թիվ 48, 47, 81, 140 և 15, թվով 15 մակապարտեզների շենքեր գտնվում են այժմ հիմնանորոգման մեջ, տեղեկացնեմ նաև, որ Ծարավ աղբյուրի, Խարբերդի ու Արաբգիրի թիվ 24 մակապարտեզների նոր մակապարտեզի շենքի նախագծման նախահաշվային փաստաթղթերը այժմ գտնվում են կազման փուլում։ Շնորհակալություն, կարող ենք տեմպը բավարար գնահատել, մի փոքր հետ ենք ընկել Ծարավ աղբյուրով և նոր Խարբերդով, բայց արդեն նախագծման ավարտական փուլում են դրանք գտնվում։ Այո։ Հաջորդ։ Սկողական 161 զեկուցել Մարիաքաղաքի թվով 9 գետնանցումում և Թայիրովի փողոցից հաղթանակ կամուրջ բարձրացող աստիճաններին վերելակներ տեղադրելու աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, Մաշտոցի Պողոտայի Փակշուկայի հարևանությամբ գտնվող գետնանցումում 2 վերելակներ տեղադրվել են, հաջորդը տեղադրվելու են Բաղրամյան Պողոտայի թիվ 76 հիմնական դպրոցի հարևանությամբ գտնվող գետնանցումում։ Իսկ ոստիկանություն հանձնեցինք են հաղորդումը։ Ճիշտ այդպես, որ իրավական ընթացք տվել ենք։ Մաշտոցի ունենք ինչ-որ տեղեկատվություն դրա վերաբերյալ։ Ընթացքի մեջ է, պարոն Ավինյան։ Շատ լավ, շատ կարևոր է, որ այս ընթացքը ինչ-որ արդյունք տա, որովհետև համայնքային գույքը առաջին անգամ գետնանցումներում տեղադրել ենք հաշմանդամություն ունեցող անձանց համար վերելակներ, ասենք 3 շաբաթ չանցած ինչ-որ մեկը ջարդում է, դա, հետո մեկ այլ մեկը գնում նկարվում է դրա կողքը, ես ուզում եմ մի հատ նաև այս բոլոր հնարավոր կապերն էլ հասկանաք, որովհետև մի գուցե նաև այստեղ էլ կապ լինի, որովհետև ես չեմ տեսնում որն է նպատակը և իմաստը դա ջարդելու։ Հաջորդը։ Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 48 զեկուցել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու դիմացի անբարեկարգ հատվածում շատրվաներ կառուցելու աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, աշխատանքները մոտ կիսով չափ կատարված է, ըստ գրաֆիկի աշխատանքները ընթանում են։ Երբ է ավարտը նախատեսված։ Ավարտը ըստ պայմանագրի նոյեմբերի 6-ը կունենանք այդ ժամանակ։ Հաջորդ։ Հսկողական 175 զեկուցել Երևան քաղաքի մուշական թաղամասի կոյուղատարի կառուցման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, 5 կիլոմետրից 1.8 կիլոմետրը արդեն կատարված է։ Շատ կարևոր նախագիծ է, մուշական թաղամասում մեր խոստումներից մեկն է և պետք է անպայմանորեն այս տարի ավարտին հասցնենք։ Ժամկետը երբ է։ Ըստ պայմանագրի ժամկետը դեկտեմբերի 13, բայց ավելի վաղ կարտակ աշխատանքները։ Շատ լավ, հաջորդը։ Տրանսպորտի վարչությանը սկողական 172 զեկուցել Երևան քաղաքում իրականացվող գծանշման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ ներկայումս իրականացվում են գծանշման թարմացման աշխատանքներ Երևան քաղաքի նախակրթական և ուսումնական հաստատությունների շենքշինությունների հարակից հետիոտնային անցումների մասով և մինչև սեպտեմբերի 1-ը ուսումնական տարվա սկիզբը նշված աշխատանքները ավարտված կլինեն։ Շնորհակալություն, հաջորդը։ Սկողական 201 ձեռնարկել համապատասխան միջոցներ Երևան քաղաքի օնլայն քարտեզների վրա Մարիաքաղաքի հասարակական տրանսպորտի տեղաշարժ ամրագրելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ հասարակական տրանսպորտի տեղաշարժը ապահովող սարքերը մատակարարված են և ներկայումս իրականացվում են տվյալ սարքերի կոնֆիգուրացման և տեղադրման աշխատանքները։ Յուրաքանչյուր երթուղու կառավարման ավարտից հետո դրա մասին կհայտարարենք։ Միաժամանակ տեղեկացնեմ, որ նշված աշխատանքների շրջանակներում մեր քաղաքացիները հնարավորություն կունենան ոչ միայն առցանց ռեժիմով տեսնել ավտոբուսի շարժը և ավտոբուսի մոտենալու ժամանակահատվածը դեպի նախատեսված կանգառ, այլ տվյալ ավտոբուսում այս պետ հասանելի կլինի անվճար Wi-Fi ծածկույթ ինտերնետ հասանելիությամբ։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, սա նույնպես կարևորագույն մեր խոստացած բարեփոխումներից մեկն է հանրային տրանսպորտի ոլորտում, որովհետև հանրային տրանսպորտի ոլորտում միայն շարժակազմ փոխելը բարեփոխում չի, միայն հինգազելները վերացնելով նոր ավտոբուսներ բերելը, դա դեռ բարեփոխում չի, բարեփոխումը այս համակարգային լուծումներն են, միասնական տոմսային համակարգը, շարժակազմի
GPS sarkere tegadrume sharzhakazmi vra, vor vor mez boloris tuil kta online hartaknerum tesnel te vor avtobus vor vor tega gtnum ev khani ropeits ka hasni kangar ev verchi verchu kangarnerum ai hens et nuin informatsia ai tegadrume vorovetev yerfor es sarkere ai hens hima tegadrvum en avtobusneri mej menk irents konkret tegadirk'e imanalu enk hamakarkhov tesnelu enk vortegen ev hamapatasxan kangarnerum karoganalu enk naev kanxatesel te khani rope heto vor avtobus'e klini vor kangarum sa nuinpes karevor hatvats e transportayin hamakarkhi barepokhman ev սրանքից նաև դրա շարունակությունն է նաև ավտոբուսային գծերը, որոնք որ ընդլայնվելու են Երևան քաղաքում։ Հաջորդը։ Մշակույթի և տուրիզմի վարչությանը սկողական 184 զգույքագրել մայրաքաղաքի տարածքում գտնվող հուշարձան շենքերը, դրանց վերականգնման ուղղությամբ ձեռնարկել համապատասխան միջոցներ և զեկուցել։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ մայրաքաղաքում գտնվող հուշարձան շենքերի գույքագրման աշխատանքներ իրականացվել են։ Երևան քաղաքի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցուցակից առանձնացվել է շուրջ 300 հուշարձան շենք։ Սույն հանձնարարականի շրջանակում քննարկումներ են կունեցել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության համապատասխան պաշտոնյաների հետ։ Ըստ նախարարության կողմից ներկայացված տեղեկատվության, հուշարձան շենքերի պատշաճ պահպանության մասով գերատեսչության կողմից գույքագրվել են մոտ 50 միավոր հուշարձան շենքեր, որոնք սեփականության իրավունքով պատկանում են մասնավոր անձանց կամ ընկերություններին։ Նշալ անշարժ գույքը տնօրինելին ծանոթացվել է հուշարձան շենքերի պատշաճ պահպանման համար համապատասխան միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտության մասին։ Մեր կողմից պատրաստակամություն է հայտնվել ցուցաբերել աջակցություն բարեկարգման և վերանորոգման ուղղությամբ իրականացվող աշխատանքների կազմակերպման հարցում։ Նախարությունը տեղեկացրել է նաև, որ ծանոթություններին հաջորդող քայլերի վերլուծությամբ կամփոփվի արկապատկերը և կմշակվեն հետագա քայլերը։ Ընդհանուր քննարկումների արդյունքում, պարոն Ավիրյան, առաջարկություն է եղել նախարարության կողմից, որ սույն հանձնարարականի վերաբերյալ ավելի համապարփակ տեղեկատվություն կարողանան ներկայացնել, հանձնարարականը երկարացնել 2 ամսով։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, այո, կարող ենք երկարացնել, և մի քանի կարևոր նաև թեմայի վերաբերյալ խոսենք, որոնք որ այսօրվա գործակարգավարականում ներառված չեն։ Առաջին հերթին Կարեն Դեմիրճյանի արձանը արդեն իսկ տեղադրվել է Համալիրի ստորին հատվածում և ենթադրաբար մինչև սեպտեմբերի 10-ը Համալիրի սեպտեմբերի 9-ը Համալիրի 40-ամյակին նվիրված միջոցառումների ժամանակ արդեն իսկ ունենանք ամբողջական պուրակը բարեկարգված։ Սա շատ կարևոր է, որովհետև ազգային հերոսներին մենք իրենց արժանին պետք է մատուցենք։ Եվ Ազնավուրի արձանի հետ կապված կուզենայի տեղեկացնել մրցույթը ինչ փուլում է, ինչ արդյունքներ ունենք։ Պարոն Ավինյան, Շարլ Ազնավուրի հուշարձանի մրցույթը արդեն ամփոփված է։ Ստատված հայտերը ընդհանուր առմամբ 37 հայտ էսքիզներ են։ Ստացված հայտերը կներկայացվեն հատուկ ձևավորված հանձնաժողովի քննարկմանը։ Գործընթացին մասնակցություն ապահովելու և տեղադրվելիք արձանի ընտրության հարցում քաղաքացիների կարծիքները հաշվի առնելու նպատակով ակտիվ քաղաքացի հարտակում արդեն իսկ տեղադրված է, որտեղ քաղաքացիները կարող են քվեարկել ներկայացված նախագծերի օգտին, որի արդյունքները կավարտեն հանձնաժողովի վերջնական որոշումից հետո։ Քանի տարբերակ էր, պարոն Սարգսյան։ 37։ 37 տարբերակ։ Հեղինակներ կան, որոնք ներկայացրել են 2 կամ 3 առաջարկություններ։ Ես առաջարկում եմ այսպես անենք։ Կշիռ դնենք 50% այդ հարթակի կարծիքները և իհարկե նաև հավանումները, 50% այնուամենայնիվ մասնագիտական խմբի կարծիքն է պետք հաշվի առնել, որպեսզի կարողանանք գրագետ համադրում իրականացնել և արդար և ճիշտ որոշում կայացնել։ Շատ լավ, պարոն Ավինյան։ Հաջորդը։ Հսկողական 242 Երևան քաղաքում բարձրարժեք մշակութային նախագծերի իրականացման շարունակականության ապահովման անհրաժեշտությունից ելնելով Հայաստանի ազգային օպերայի թատրոնի հետ համագործակցությամբ նախաձեռնել օպերայի ներկայացումների բացօթյա ցուցադրությունների կազմակերպման և իրականացման ծրագիր։ Արգելի պարոն Ավինյան, հայտնում եմ, որ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ Թումոյի այգում սույն թվականի սեպտեմբերի 12-ին, 13-ին, 14-ին և 15-ին իրականացվի ևս 1 մասշտաբային մշակութային նախագիծ, արդեն իսկ կազմվել է օպերայի ներկայացումների ծրագիրը, տարվում են համապատասխան աշխատանքներ, տեղանքի կազմակերպման, բեմական տեխնիկական ենթակառուցվածքների մոնտաժման գործընթացի իրականացման նպատակով։ Նշեմ, որ Երևանի բնակության և մայրաքաղաքի հյուրերի համար անվճար հիմունքներով բացօթյա ձևաչափով կցուցադրվեն
ազգային օպերային թատրոնի երկացանկային ներկայացումները, հայկական օպերային արվեստի գլուխ գործոց Անուշ օպերան, ինչպես նաև Տրավիատա օպերան, իսկ նախագիծը կեզրափակվի օպերա գալա մեծ ծրագրով, արտերկրից հրավիրված հայ և օտարազգի օպերային աստղերի մասնակցությամբ։ Միջոցառումների կազմակերպման պատշաճ ընթացքն ապահովելու նպատակով, պարոն Ավինյան, խնդրում ձեր հանձնարարականը Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենի միջոցառումների իրականացման օրերին մետրոպոլիտենի աշխատանքները մինչև 01:00 ապահովելու նպատակով տրանսպորտի վարչությանը քաղաքացիների անվճար երթևեկությունը Թումոյի այգի, Զորավար Անդրանիկ և Բարեկամություն մետրոյի կայարաններ ապահովելու նպատակով կոմունալ տնտեսության վարչությանը տարածքի աղբանության և սահմանակերման հավելյալ աշխատանքների իրականացնելու վերաբերյալ, առողջապահության վարչությանը շտաբուժօգնության ծառայությունն ապահովելու նպատակով, առևտրի և ծառայությունների վարչությանը հասարակական կարգի պահպանության ծառայությանը համապատասխան գործառույթներն իրականացնելու նպատակով։ Դիմել ենք նաև ներքին գործերի նախարարությանը միջոցառումների ընթացքում հասարակական կարգի պահպանություն ուժեղացված ռեժիմով իրականացնելու երթևեկությունը կանոնակարգելու և հարակից այլ խնդիրների կարգավորման ապահովելու վերաբերյալ։ Այսքանը, շնորհակալություն, պարոն Ավինյան։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, իրականում մեր շատ հաջողված բալետային փառատոնի շարունակությունը լինելու է օպերային երեկոները, լինելու են օպերային երեկոները, և ես վստահ եմ, որ դրանք նույնպես կողջունվեն երևանցիների կողմից, համապատասխան վարչություններին խնդրում եմ հաշվի առնել բարձրաձայնված պարոն Սարգսյանի կողմից թեմաները և ֆիքսել որպես հանձնարարական։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ Հոակին, հսկողական 196, կազմակերպել քննարկում կադաստրի կոմիտեի հետ Երևանի կոնդ թաղամասի բնակիչների տների և հարակից տարածքների սահմանների ճշտման և սեփականության վկայականների տրամադրման ուղղությամբ և զեկուցել, ներկայացնել տեղեկատվություն կոնդ թաղամասի վերակառուցման հայեցակարգի միջազգային բաց մրցույթի երկրորդ փուլի մեկնարկի նախապատրաստական աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, Կոնդ թաղամասի վերակառուցման հայեցակարգի միջազգային բաց մրցույթի իրականացման համար քաղաքաշինության կոմիտեի կողմից կանձվել է անպատասխան տեխնիկական առաջադրանք։ Տեխնիկական առաջադրանքը ներկայացվել է շրահագրգիռ մարմինների կարծիքներին, նախնական սպանավոր տեղեկատվության մինչև սեպտեմբերի վերջը կայտարարվի մրցույթը։ Ներկայումս գործող օրենսդրության շրջանակներում սեփականության վկայականների տրամադրումը հնարավոր է միայն որոշ հատվածի համար, որտեղ որ կան շինություններ, մյուս մնացած գույքային միավորների համար համապատասխան իրավական և օրենսդրական փոփոխություններ իրականացվելուց հետո նոր հնարավոր կլինի իրականացնել։ Շնորհակալ եմ, պարոն Մարգարյան, կարող է հավելեք թեմայի վերաբերյալ, որովհետև կոնդեցիներին մենք հստակ հոստացել ենք, որ սեփականության իրավունքի հետ կապված բոլոր հարցերը պետք է լուծենք, նոր անցնենք արդեն իրացման գործընթացին, որ մարդիկ իրենց իրավունքները պաշտպանված լինեն։ Պարոն Ավինյան, ինչպես նախորդ հանդիպման ժամանակ այո մենք խոստացանք, որ այդպես ենք իրականացնելու, նախորդ երկու շաբաթվա ընթացքում մեր կողմից վերհանվել են վերջին տարիներին կոնդեցիների կողմից Երևանի քաղաքապետան ներկայացված փաստաթղթերը, իրականացվել է ուսումնասիրություններ, ինչպես պայմանավորվել էինք, աշխատանքը բաժանվել է փուլային տարբեր որոշակի փուլերի, ներկայումս արդեն իսկ ունենք ուսումնասիրված փաթեթներ, որոնք որ կարող են ստանալ դրական արդյունք, և հաջորդ հանդիպման ժամանակ բնակիչների հետ համատեղ քննարկելու ենք, թե հաջորդ փուլին որ դեպքերը պետք է քննարկվեն հաջորդ փուլի համար։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ իրավական այն անհրաժեշտ փոփոխությունները, որոնք նախորդ զեկույցի ժամանակ նշվեցին, արդեն իսկ այդ ակտերի նախագծերը պատրաստ են, մեր կողմից դրվել են շրջանառության մեջ, քննարկվում են շահագրգեռ նախարարությունների հետ, և հնարավորն է սեղմ ժամկետում այդ փոփոխություններն էլ կարծում եմ կընդունվեն, և այդ հարցն էլ կհաղթահարվի։ Շնորհակալ եմ, պարոն Մարգարյան, այս հարցից զատ իհարկե Կոնդ թաղամասը կարևորագույն թաղամասերից մեկն է, Երևան քաղաքի ամենահին թաղամասերից մեկն է, և Կոնդի վերակառուցման հայեցակարգին շատ զգուշորեն պետք է վերաբերվենք, որովհետև դա Երևան քաղաքի պատմության ամենակարևոր մասնիկներից է, և հետևապես
ես հարցերը առաջնային են, իհարկե մարդկանց սեփականության իրավունքները, բոլոր այս տեսակ հարցերը պետք է փակած լինենք, նոր անցնենք արդեն իրացման գործընթացներին, բայց նաև հնարավորինս լայն շրջանակների կարծիքը պետք է լսենք հայեցակարգի վերաբերյալ, որովհետև գիտեք նախկինում ունեցել ենք թաղամասերի կառուցման հայեցակարգեր, նախագծեր, արդեն իսկ իրականացված և իրականացվող նախագծեր, որոնք որ ոչ միանշանակ են ընդունվում տարբեր խմբերի կողմից, լինի դա հյուսիսային պողոտայի շինարարությունը, լինի դա Ֆիրդուսի շինարարությունը, որտեղ կար իր խորքային խնդիրները, այստեղ ունենք զրոյից կարելի ասել գործընթաց, որը որ պետք է հնարավորինս թափանցիկ, մաքուր և մասնագիտական կարծիքը հաշվի առնելով իրականացնենք, նամանավանդ որ խոսում ենք Երևան քաղաքի ամենահին թաղամասերից մեկի մասին։ Հաջորդը։ Իրավաբանական վարչությանը սկողական 209 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթ վարչության կողմից շարունակվել է միջոցներ ձեռնարկվել Երևան համայնքի հանդեպ ունեցած ժամկետանց հարկային պարտավորությունների գանձման ուղղությամբ, կայացվել է թվով 350 որոշում, որոնց հանրագումարը կազմել է 101.750.000 դրամ։ Վարչական իրավախախտումների մասով կայացվել է շուրջ 7000 վարչական տույժ նշանակելու մասին որոշում, որոնց հանրագումարը կազմել է շուրջ 51 միլիոն դրամ։ Մեր ստորաբաժանումների, կառուցվածքային ստորաբաժանումների և վարչական շրջանների կողմից նախորդ շաբաթվա ընթացքում կայացվել և իրավաբանական վարչությունը ներկայացվել թվով 54 արձանագրություն։ Հարկադիր կատարման ծառայությունը ներկայացվել շուրջ 2150 վարչական ակտ կատարման համար, հարկադիր կատարման ծառայության կողմից փաստացի գանձվել է շուրջ 1560 որոշ կատարողական վարույթ, որոնց գումարը կազմել է 22.600.000 դրամ։ Ներկայումս կատարման փուլում է գտնվում ավելի քան 57000 վարչական ակտ, որոնց հանրագումարը կազմում է շուրջ 1.990.000,000։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Քաղաքապետի տեղակալ Սիմոնյանին հսկողական 225 ձեռնարկել համապատասխան միջոցներ Երևան տրանսընկերության տարածքում բնակվող անձանց բնակարանի հարցի կարգավորման ուղղությամբ և զեկուցել։ Պարոն Ավինյան, Երևան տրանս ՓԲ-ի տարածքում բնակվող անձանց վերաբնակեցման նպատակով որոշում էր կայացվել համայնքային սեփականություն հանդիսացող բնակարաններ վերջինս տեղավորել, ինչի նպատակով ներկայումս իրականացվում է բաժանման և վերանորոգման աշխատանքներ, որոնք գրեթե ավարտված են արդեն, զուգահեռ իրականացվում է նաև կադաստրում պետգրանցում է բաժանման ձևով առանձնացնելու աշխատանքները, որի ավարտից հետո հարցը կներկայացվի ավականու քննարկմանը։ Շնորհակալություն, հաջորդը։ Հսկողական 158 զեկուցել Արցախի փողոցի 4-րդ նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերի բնակիչների վերաբնակեցման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, Արցախի 4-րդ փողոցի 4-րդ նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերի բնակիչների վերաբնակեցման նպատակով ուրբաթ օրը վերջնական տվյալները ստացվել է կադաստրից և ինչպես նաև անձնագրային բաժնից, ինչի նպատակով այսօր նույնպես հանդիպում ունենք Լիազոր Մարունի ներկայացուցիչի հետ, որոշակի հարցեր կա պարզաբանելու, ավականու որոշման նախագիծը արդեն նախապատրաստված է, վերջնական մակրումներ անելուց հետո հարցը նորից կներկայացվի ավականու քննարկմանը։ Շնորհակալ եմ, իսկ բնակիչների հետ ընդհանուր տրամաբանության շուրջ, նվազագույնը գոնե ընդհանուր տրամաբանության շուրջ համաձայնություն ունենք։ 90% մասով ունենք համաձայնություն, մի 10%-ը կառուցվածքի և այլ հարցերի հետ համաձայն չեն, այս վերաբնակեցման պրոցեսը որ սկսենք, ինձ թվում է վերջինս նույնպես կհամաձայնվեն։ Եկեք հլը մի քիչ բարձրաձայնենք, էլի ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է 4-րդ կարգի վթարային շենքերի մասին, որոնք որ տենց փլուզման եզրին են գտնվում, և մենք ինչ ենք առաջարկում, ասենք միջինում, ասենք միջին սենյակի քառակուսի մետրը ինչ է։ Մենք օրինակ 15 քառակուսի սենյակ զբաղեցնող բնակարանի բնակչին առաջարկում ենք 35 քառակուսի անոս բնակարանի գնման վկայագիր, որով ինքը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքում գնել բնակարան, ինչպես նաև վերջինս առաջարկել ենք, եթե դուք չեք կարող գտնել բնակարան, մենք ձեզ կոժանդակենք այդ հարցում։ Օրինակ 2022 քառակուսիանոց բնակարանի բնակչին առաջարկում ենք 45 քառակուսիանոց բնակարանի գնման վկայագիր, որով ինքը նույնպես կարող բնակարան գնի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, կարծում եմ
avelin kan bavarar aracharken anum bnakichnerin. Hajortu. Հսկողական 241 ձեռնարկել համապատասխան միջոցներ Վարդաշենի վթարային շենքերի բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, ձեր այցից հետո Վարդաշեն հավաքում ենք բոլոր փաստաթղթերը, վկայականները, ովքեր ունեն, ովքեր չունեն մնացած ջուրը, գազը, դրանց մուտքման անդրագրերը։ Պարոն Խաչատրյան, Պարոն Ավինյան, գույքագրում ենք ներկայումս իրականացում փաստացի բնակվող ընտանիքները, այնտեղ շուրջ 145 ընտանիք է բնակվում ներկայումս, գույքագրման վերջնական արդյունքները ունենալուց հետո նոր պատկերացնենք ինչ ձևով ենք հարցուփորձում կարգավորել։ Շնորհակալ եմ։ Նախորդ տարի սեպտեմբերի 27-ին այցելել, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 27-ին առաջին իմաց եղել Աջափնյակ վարչական շրջան, Արզումանյան 10 եւ 17 շենքեր, եւ այդտեղ ես բնակիչներին խոստացել եմ, որ բոլոր 4-րդ կարգի վթարային շենքերի հարցը պետքա լուծենք Երևան քաղաքում, հետո նաեւ անդրադառնանք արդեն 3-րդ կարգի վթարային շենքերին, եւ այս բոլոր ծրագրերը, պարոն Խաչատրյան, շատ կարեւոր են մեզ համար, սա անվտանգության հարց է երևանցիների, և կարծում եմ այստեղ հատուկ ուշադրություն պետք է դարձնենք այս ծրագրերին։ Խնդրեմ հաջորդ։ Անշարժ գույքի կառավարման վարչությանը սկողական 239-ը ձեռնարկել համապատասխան միջոցներ Մերգելյանի այգու վերակառուցման ներդրումային ծրագրի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծ պատրաստելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, կառավարության որոշումը նախապատրաստվել է եւ ներկայացվել է կառավարության քննարկմանը։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Բազմաչարչար Մերգելյանի այգու վերակառուցման ներդրումային ծրագիրը քննարկվել է տարբեր հարթակներում, նաև ակտիվ քաղաքացի հարթակում, որտեղ որ իհարկե հավանությունները արժանացել մեկ տարբերակ, բայց նաև մեկնաբանություններից ելնելով ակնհայտ էր, որ սրճարանային հատվածը բնակիչները այդքան էլ չեն խրախուսում, մեծ հատվածը, եւ անկեղծ ասած ես իրենց հետ նույնպես համաձայն եմ, եւ նոր նախագիծ ներկայացվեց, եւ այդ նոր նախագծով շատ ավելի փոքր հատվածում է կառուցվում արևտրային հատվածը, շատ մեծ ծավալով կանաչապատ հատված է ավելանում Մերգելյանի այգում, եւ հուսով եմ, որ հնարավորինս սեղմ ժամկետներում մենք կարողանանք նաեւ ընդունել կառավարության որոշումը, բայց վստահ եմ նաեւ, որ այս որոշման ընդունումը չի խանգարում մեզ աշխատանքներն իրականացնել Արաբկիրում, Մերգելյանի այգում, հիմա ընթացքի մեջ են աշխատանքները։ Այո, պարոն Ավինյան, ընթացքի մեջ։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Բնապահպանության վարչությանը սկողական 36 զեկուցել աղբավարձիչներ ձեռքբերելու նպատակով նոր մրցույթ հայտարարելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, նախագծողի կողմից իրականացվում են աշխատանքները, տեխնոլոգիական ավելի արդյունավետ, ինչպես նաև սպասարկման տեսանկյունից ավելի արդյունավետ, նաև ֆինանսական առումով ավելի մատչելի տարբերակի մշակման պատճառով փոքրինչ հետ են ընկել գրաֆիկից, և մոտ 2 շաբաթ հետո կներկայացնեն նախագիծը, համապատասխանաբար տույժերը և տուգանքները կկիրառվեն։ Ձեր բարձրախոսը միացրած, հա՞։ Միացրած էր, այո։ Շատ լավ։ Ինչքան եք հետ ընկել գրաֆիկից։ Մոտ, եթե 2 շաբաթ հետո կներկայացնենք, ստացվի 3 շաբաթ։ Շատ լավ, հաջորդը։ Հսկողական 216 ներկայացնել առաջարկություն Դալմայի այգիների մոտ 200 հեկտար տարածքում նոր կանաչապատ այգի ստեղծելու վերաբերյալ։ Պարոն Ավինյան, ինչպես նախկինում նշել էի, աշխատանքներ իրականացվեցին, այս գոտիավորումն է, որը որ սա հայեցակարգային մոդել է այս պահին, գոտիավորումն է, արագ թերթի էլի, Մերի ջան։ Քանի որ տարածքը ահռելի մեծ է, իրական հայեցակարգային մոտեցումը հետևյալն է, ստանալ, ասենք, Նյու Յորքի կենտրոնական զբոսայգուն շատ մոտ անտարա այգի նմանեցնող տարածք, որը ունենալու է տարբեր գոտիներ, սկսած ռեկրեացիայի գոտից, բուֆերային գոտիներ, ինչպես ձայնա մեկուսից, այնպես էլ քամու մեկուսացնող, ունենալու է տարբեր սպորտին նվիրված հրապարակներ։ Մերի ջան, մյուս սլայդերը կարելի է։ Ունենալու է ջրավազանային գոտի, ջրային մակերես։ Այս փուլում մշակվել են այս մոտեցումները,
Եվ հաջորդիվ քննարկելու ենք, թե փուլերից յուրաքանչյուրի համար կանաչ ինչպիսի ֆոնդեր կարող ենք ներգրավել։ Նորից հիշեցնեմ, որ խոսքը գնում է մոտ 200 հեկտար, մի քիչ ավել նույնիսկ, տարածքի մասին, որը այս պահին գրեթե ամայի է։ Շնորհակալ եմ, սա մեր ամենակարևոր ծրագրերից մեկն է կրկին, մեր խոստացած Դալմայի այգիների մոտ 200 հեկտար տարածքում նոր կանաչապատ այգի հիմնելու վերաբերյալ, և իրականում յուրաքանչյուր գործում, նամանավանդ շատ մեծ գործերում, շատ մեծ պրոյեկտներում պլանավորումը ամենակարևոր հատվածն է, և կոնցեպտի վրա ժամանակ ծախսելը կարծում եմ շատ կարևոր է, պետք է այդ ժամանակը բավարար չափով ծախսել, ունենալ գրագետ կառուցված կոնցեպտ, որից հետո ունենալ նախագիծ, այդ նախագծից հետո արդեն անցնել իրականացման փուլին, և Երևան քաղաքը կունենա մի հսկայական անտառ այգի, նախադեպը չունեցող, չունենք նմանատիպ այգի Երևան քաղաքում, և կարծում եմ կդառնա երևանցիների ամենասիրելի վայրերից մեկը։ Իսկ հետագա փուլերի հետ կապված ինչ կարող եք ասել, Տիկին Այկազյան։ Հետագա փուլերը այսպիսինն են, միջազգային մեր գործընկերների հետ քննարկել, թե գոտիներից յուրաքանչյուրի համար իրենցից որի ինչ հետաքրքրություն ունի, ինչ աջակցություն կկարողանա ցուցաբերել տեխնիկական թե ֆինանսական, դրանից հետո ստանալ փուլային տարբերակը ըստ ժամկետների, թե որ գոտիները ինչ ժամկետներում են իրականացվելու, և դրանցից յուրաքանչյուրի համար առաջ ընթանալ նախագծերով։ Շատ լավ, ես առաջարկում եմ ոչ իհարկե շատ մոտ ապագայում, հիմա մի փոքր դժվար կլինի, բայց մի քանի շաբաթ հետո անպայմանորեն քննարկել այգիների այս այգու կոնկրետ կոնցեպտը մանրամասնորեն և որոշել հետագա քայլերը։ Հաջորդ։ Հսկողական 217 ուսումնասիրել կենդանաբանական այգու ազատ տարածքների հաշվին ընդլայնելու հնարավորությունը և զեկուցել։ Պարոն Ավինյան, կենդանաբանական այգու աշխատակազմի բնապահպանության վարչության, ինչպես նաև կենդանաբանական այգու խորհրդի կո համատեղ ջանքերով մշակվել և ստացվել է այսպիսի էսկիզ, որը ընթացքում կլրամշակվի նաև 3D անիմացիաներով։ Մերի ջան, կմիացնես, որ խնդրեմ։ Ուրեմն ներկա իրավիճակը, տեխնիկական խնդիր ունենք երևի։ Ներկա իրավիճակի վրա համադրվել է մեր ապագա պլանավորած ծրագիրը, որը ներառելու է ինչպես ազատավանդակների, այնպես էլ ընդհանուր առմամբ իր կենդանաբանական այգու էկոհամակարգի բարելավում, որը այս աշուն կսկսենք լայնածավալ ծառատունկով։ Նոր դեղինով նշվածները, դրանք կլինեն նոր ճեմուղիները, այսինքն կենդանաբանական այգին այդպիսով կդառնա լիարժեք ցիրկուլյար համակարգ, այսինքն հնարավոր կլինի մի տեղից մտնել և ամբողջությամբ շրջել։ Լրացվելու է կենդանաբանական այգին ևս երկու մուտքով, որոնցից մեկը կլինի ադմինիստրատիվ, իսկ մյուսը կլինի այցելուների համար նախատեսված, որը կլինի Մասիվի կողմից, և հաշվի առնելով ռելիեֆը և այդտեղ ունեցած ուրեմն ձորակը, առաջարկում էինք ստանալ մոնորելս կամ, չգիտեմ, ճոպան, որով հնարավոր կլինի այցելել լրացուցիչ մուտքով այցելել կենդանաբանական այգի։ Ասեմ, որ կենդանաբանական այգու ընդլայնումը իրականացվելու է փուլերով, հաշվի առնելով հրատապությունը, այսինքն այս պահին ունենք կենդանիներ, որոնց ազատավանդակները չեն համապատասխանում իրենց, առաջինը դրանք կլինեն տեղափոխման ենթակա, և ունենք նոր սպասվող կենդանիներ իլերումն ես վերջում նվիրաբերվածների, որոնց համար նույնպես անհրաժեշտ կլինեն նոր ազատավանդակներ։ Լինելու են գոտիավորումներ, լինելու են լճակներ, լինելու են, չգիտեմ, սաֆարի գոտի։ Այս պահին սա է կատարված աշխատանքը։
Շնորհակալեմ, եւ սա նշանակում է, որ կենթանիների համար հնարավորինս ավելի մեծ տարածություն ենք մենք ստանում, ճիշտ եմ հասկանում։ Պարոն Ավինյան, ստանում ենք կենթանաբանական այգիների այո կողմից հաստատագրված ստանդարտներին համապատասխան ազատավանդակներ։ Նա շատ կարևոր է։ Շնորհակալեմ, հաջորդը։ Քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարությանը սկողական 205 զեկուցել Երևանի քաղաքապետարանի թեժգի ծառայության զանգերի արդյունավետության եւ քաղաքապետարան մուտքագրված գրությունների դիմումների կատարման ընթացքի վերաբերյալ։ Հարգելի պարոն Ավինյան, մինչ հանձնարարականի թվային պատկերին անցնելը կցանկանայի զեկուցել քարտուղարության ձեռքբերումների մասին։ Ինչպես նախորդիվ զեկուցել էի, զանգերի սպասարկման եւ աջակցման բաժինն արդեն համալրվել է։ Նորեկներին հնարավորինս փոխանցվել է արկա փորձը, ինֆորմացիոն բազան, նրանցից ոմանք այժմ փորձառություն են անցնում քարտուղարության քաղաքացիների սպասարկման բաժնում, առերը շփվում են քաղաքապետարան դիմող քաղաքացիների հետ, ձեռք են բերում սպասարկման հմտություններ։ Մշակվել եւ մոտ օրերս բաժնում կներդրվի զանգի սպասարկման եռալեզու համակարգ, որը հնարավորություն կընձեռի զանգահարող քաղաքացիներին ընտրել սպասարկման համար իրենց նախընտրելի լեզուն՝ հայերեն, անգլերեն եւ ռուսերեն տարբերակներից, քանի որ արդեն ունենք հնարավորություն սպասարկումն իրականացնել նաեւ օտարալեզու քաղաքացիների համար։ Հայտնեմ նաև, որ պատրաստ է եւ փորձարկումից հետո կգործարկվի բջջային հավելվածը, որը փոխարինելու է գալիս այս պահին գործող արագ արձագանքման աշխատանքային խմբերի Viber գործիքին։ Զանգը սպասարկող մասնագետը ստացած տեղեկատվությունն անմիջապես հավելվածի միջոցով փոխանցելու է պատասխանատու աշխատակիցներին, ստանա կատարման հաշվետվություն։ Գործընթացը լինելու է առավելագույն թափանցիկ եւ վերահսկելի։ Հաջորդ զեկույցներին ձեզ կներկայացնեմ գործիքի գործարկման եւ դրա առավելությունների մասին։ Հաշվետու ժամանակահատվածում 2023 թվականի հուլիսի 24-ից օգոստոսի 28-ն ընկած ժամանակահատվածը թվերի պատկերը հետեւյալն է։ Ստացել են 20772 զանգ, զանգահարել է 15688 քաղաքացի։ Առաջի զանգից սպասարկվել է 9609, 61.25%, հետադարձ զանգով 6079, 38.75%։ Հետադարձ զանգի միջին տևողությունը 27 րոպե է, ունենք նշաձող առաջկայման հասցնել 15 րոպեի և հետո արդեն, երբ աշխատակիցները փորձի փոխանակումը կավարտեն և մյուս բաժիններից կմիանան թիմին, կունենանք հետ զանգի կտրուկ աճ, այսինքն ավելի աճ կտրվի առաջին զանգից սպասարկելու ժամանակահատվածին։ Զանգերի վերլուծության արդյունքում կազմվել և էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության համակարգ մուտքագրվել է 1012 գործ, ապահովվել է սպասարկման 100%։ Հանձնարարականի երկրորդ մասով զեկուցեմ, որ 2023 թվականի հունվարի 1-ից օգոստոսի 24-ն ընկած ժամանակահատվածի համար սույն թվականի օգոստոսի 25-ի ժամը 16:00-ի դրությամբ արկայն չկատարած 592 հանձնարարականներ։ Հիշեցնեմ, որ առաջի զեկույցի ժամանակ չկատարած հանձնականների թիվը 3023-ն էր, պակասել է 2431-ով, 80.4%-ով։ Պարոն Ավինյան, չկատարած հանձնարարականներ ունեցող ստորաբաժանումների ցանկի առաջին եռյակը քաղաքաշինական գործունեության հատուկ կարգավորման բաժինն է, քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությունն ու ճարտարապետության քաղաքաշինության վարչությունը համապատասխանաբար 137, 153 և 103 թվով, սակայն պետք է զեկուցեմ, որ ճարտարապետության քաղաքաշինության վարչության դեպքում բոլորը և քաղաքաշինության հողի վերահսկողության վարչության դեպքում 49 դրական զեկուցված գործեր են, որոնք ընդամենը սպասում են հաստատման։ Հիշեցնեմ, որ ճարտարապետության քաղաքաշինության վարչության հանձնարարականների թիվը 2426 էր, պակասել է 95%-ով, համակարգում ֆիքսվել է 103 գործ, որոնք այս պահին սպասում են հաստատման։ Կարող ենք փաստել, որ ճարտարապետության քաղաքաշինության վարչությունում այլևս չկատարված հանձնարարականներ չկան։ Հայտնեմ, որ աշխատակազմի քարտուղարի հսկողությամբ քարտուղարությունը շարունակում է արկա պարտավորությունների մասին շրջաբերական գրություններով իրազեկել ստորաբաժանումներին, միաժամանակ տեղեկացնեմ, որ քարտուղարությունը համագործակցում և պարբերաբար ցուցաբերում է ցանկացած մեթոդական աջակցություն գործավարության ճիշտ կազմակերպման և հանձնարարականների ժամանակին ու պատշաճ կատարման համար։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տիկին Յավրյան, Երևանի քաղաքապետարանը
իր առաջնային գործառույթը պետք է համարի երևանցիների սպասարկումը, եւ երևանցիները, երբ որ դիմում են Երևանի քաղաքապետարան, իրենք պետք է պատշաճ սպասարկվեն, այդ սպասարկումը լինի իրենց նկատմամբ հարգանքով եւ ժամկետի մեջ։ Ես շատ ուրախ եմ բոլոր ձեր հնչեցրած տվյալների կապակցությամբ, մենք փաստացի 80%-ով նվազեցրել ենք մեր չկատարված հանձնարարականների թիվը, 3000 մի քանի հարյուրից իջել ենք, արդեն հասել ենք 500-ի մոտ, և նաև հաշվի առնելով, որ այդ 500-ից էլ շատերը կարելի ասել փաստացի վերջնական փուլում են կատարման, կարող ենք ասել այն նշաձողը և այն նպատակը, որ մենք մեր առջև դրել էինք, իրականացրել ենք։ Հիմա շատ կարևոր է, որ այս տեմպը մենք կարողանանք պահպանել։ Այո, կանդիմումներ, որոնք որ կմերժվեն, կանդիմումներ, որոնք որ դրական կստանան, բայց շատ կարևոր է, որ երբ որ Երևանցին դիմում է մեզ, ինքը իր դիմումի պատասխանը ստանա ժամկետում, պատշաճ ձևով, և հետևապես այս աշխատանքը պետք է շարունակական լինի, այս տեմպը պետք է շարունակական լինի, և մենք բոլորս պետք է հիշենք, որ ծառայում ենք Երևանին և երևանցիներին առաջին հերթին։ Այսքանը, շնորհակալ եմ։